Պարոն նախարար, երկու հարց ունեմ։ Մեկը նախ կապված Գյումրիում երեկ քարոզարշավի ընթացքում արված ձեր հայտարարության հետ, երբ որ լրագրողի հարցին ի պատասխան գերիների հետ կապված տեսանյութում լսվում է ձեր արտահայտությունը, ծնգլ արեցիք, սա ինչպես կմեկնաբանեք, արդյոք գերիների խնդիրների վերաբերյալ հարցերը իշխանության համար արդեն ծնգանել է, եւ պարոն Միրզոյան, ինչքան շարունակվում է, հա, այս համագործակցությունը Արևմուտքի հետ, եվրոպական կողմի, ամերիկյան կողմի, սրան զուգահեռ մենք տեսնում ենք, որ ռուսական կողմը ամեն մի այս պայմանավորվածություններից, փաստաթղթերի ստորագրումներից հետո նոր հայտարարություններով է հանդես գալիս, ընդ որում ամեն անգամ կոշտացնելով հռետորաբանությունը։ Հիմա մենք ունենք խնդիրներ ջերմուկի, վարտերի, մրգերի, ալկոհոլային խմիչքների վաճառքի հետ կապված։ Ինչ է առաջարկում Հայաստանի իշխանությունն այս առումով, արդյոք այլ շուկաներ առաջարկվում են տնտեսվարողներին, թե ոչ։ Շնորհակալ եմ, պարոն Կիրակոսյան, ձեր հարցերի համար, անկեղծ ասած, հատկապես առաջին հարցի համար։ Ես իհարկե այս իրադարձությունների հորձանութում շատ չհասցրեցի հետևել, բայց տեսա, որ տենց շատ լայն թափով շահարկվում է Գյումրիում ունեցած արտահայտությունը։ Իրականում չեզոք կամ ճշմարտության մեջ շահագրգիռ մարդ այդ վիդեոն նայելով ինքն էլ կարող է հասկանա։ Իհարկե այն սկզբի մասը չկա, որտեղ ինձ անընդհատ հարց են տալիս դուք եւ ձեր գործընկերը եւ ես ասում եմ, ես չեմ պատասխանում հիմա հարցերին, որովհետեւ հանրահավաք մեկնարկել, նորից է հարց հնչում, այլ հարց, քան գերիները, հա, այլ հարց։ Ես նորից եմ ասում, ես չեմ պատասխանում հարցերին, վերջում ես ասում եմ, ես չեմ պատասխանում հարցերին եւ ասում եմ, ծնգլ արեցիք, ինչպես դուք եք ասում եւ ինչպես ես եմ իրականում ասել, եւ միաժամանակ զուգահեռաբար, ընդ որում ես արդեն հեռացած, հետևից հնչում է, իհարկե վիդեոյում դա շատ լավ է լսվում, որովհետեւ հարց տվողի բարձրախոսը իր մոտ է եւ հնչում է, լսվում է, որ գերիների մասին հարցը, բայց հանրահավաքի աղմուկի մեջ ես արդեն մի քանի քայլ հեռացել եմ եւ հետևից հարց է հնչում, բնականաբար դա լսելի չէր իմ համար, եւ ես, լավ, ես չեմ հասկանում, որևէ մեկը կարա մտածի, որ լրջորեն գերիների վերաբերյալ հարցին կարելի է ասել ծնգլ արեցիք, ասենք, չգիտեմ, չափազանց շահագրգիռ է պետք լինել իրականություն լրիվ հակառակ ներկայացնելու մեջ, որպեսզի այդպես մատուցվի։ Նույնիսկ չգիտեմ, մամուլի ներկայացուցիչներն են, դուք եւ ձեր գործընկերն եք տենց ներկայացրել, թե հետո ինչ որ մեկի հուշումով կամ ուղղորդմամբ այդպես է մանիպուլացվում, բայց բնականաբար եւ չէր էլ կարող հակառակը լինել, բնականաբար ծնգլ արեցիքը ողջ սիրով եւ հարգանքով վերաբերվում էր ձեզ եւ ոչ թե հենց այն հարցին, որ ասում եք։ Իսկ դուք երբեմն եկեք խոստովանենք կամ գոնե դուք ինքներդ էլ ձեզ կխոստովանեք, հրաշալի հատկություն ունեք մարդկանց ծնգլ անելու եւ գուցե դա մասնագիտական պարտավորություն է ինչ որ առումով նաեւ, այնպես որ գիտեք, ստորություն է ուղղակի ասել, որ Միրզոյան ասել է ծնգլ արեցիք, լսելով գերիների մասին հարցը եւ հենց ծնգլ անելը, բան անել, վերագրել գերիներին, էլի։ Հանի բաներ կա, որ չարժի էլ այսպես խոսալ, բայց եթե հարցը օդում կա, ես դեմ չեմ պատասխանելու։